Crystal Lane, Home of Jews, Pat McConaughey, Puritz. This is Mimir Kessner, Yerikva Depkiri et Kapfats, Yev Naev, Mercenogneri Motetsumnera, Yerikvanis Yerp Lesetsink, Noritz Paterasmakan, Yravichaka, Ayastanum, Mink et Pahits, Podki Vereng, Yev Tsunognerov, Havakvetsink, Եվ ուզում ենք տեսնել ինչ կարելի անել, որ այս իրավիճակը ավելի մեղմել կամ որևէ ձևով օգտակար լինել։ Այն պայքարը, որի մեջ մենք արդեն 5 ամիս է եւ բարձրաձայնում ենք, որ ժողովուրդ հավաքվեք մեր շուրջը, որպեսզի չունենանք նորից զոհեր, ցավոք ակաճալուր չեղան եւ հերթական անգամ մենք ունենք հարյուրավոր զոհեր։ Այս եթերի առաջացավ հանրայնություն այն դեպքից հետո, երբ լսեցինք, որ զոհվածներից մեկի հայրը ինքնասպան է եղել, չդիմանալով այդ լուրին։ Մենք բոլոր ծնողներին, ովքեր որ այսօր կորուստ են ունեցել, հասկանում ենք, մենք ինքներս անցել ենք այդ ճանապարհով, եւ մեզանից լավ երևի ոչ մեկ չէր կարող պատկերացնել։ Այս օրվա համար ենք մենք փորձում ներկայացնել, որ եթե ծնողներ հավաքվենք եւ միահամուր ուժերով փորձենք դուրս գալ այս իրավիճակից, սա կբերեր նրան, որ մենք այսօր միգուցե չունենայինք այս զոհերը։ Եվ ցավոք չի ավարտվել դեռ պատերազմը, եւ մեկ անգամ եւս կոչ եմ անում բոլոր ծնողներին, եկեք համախմբվենք, որ հերթական զոհ էլ չունենանք։ Մեր ծնողները բոլորը ասելու բան ունեն, եւ մամանավանդ մեր մամաները, որոնք որ այս երկու տարի այդ ցավ իրենց մեջ տանելով հանդերձ, այսօր երեկոյան մեկ անգամ եւս մենք բոլորս ապրեցինք նորից այդ ցավը։ Իսկ փոխանցեմ խոսքը մեր մամաներին, խնդրեմ, որ ամեն մեկը ձեր սրտի խոսքը ուղեք այսօրվա զոհվածների, ծնողներին, հարազատներին, եւ նաեւ կոչով դիմելու մյուս ծնողներին, որպեսզի համախմբվեն և դուրս գանք այս իրավիճակից։